Որպես ամփոփ խնդրեմ ներկայացնել, Փաշինյանը պարբերաբար հայտարարում է, որ իրենք վերացրել են հանցավոր նախկին ռեժիմը, զուգահեռ մենք տեսնում ենք իրավական բարեփոխումների գործընթացի մասին հայտարարություններ, ոստիկանության բարեփոխումների մասին հայտարարություններ, ո՞ն է պատճառը, որ այդպես էլ այդ բարեփոխումները տեղի չեն ունենում, խնդրեմ։ Պատճառը ակնհայտ է, այդ բարեփոխումները անելու կամ ցանկություն չկա, բայց եթե դուք ուզում եք իրենց կարծիքը իմանալ, ԿՊԵ-ական падգամավորներից մեկը հանրային հերոստատեսությամբ արձագանքելով Freedom House-ի ժողովրդավարության ցուցանիշի անկմանը, ասաց, որ այդ ցուցանիշի անկման պատճառն էնա, որ պետությունը զբաղված է եղել Արցախից մեր բռնի տեղահանված հայրենակիցների խնդիրներով, այո, ԿՊԵ-ական падգամավորը։ Ենթադրում եմ, դա իրանց պաշտոնական տեսակետն է, կամ գոնե դրան հերքող այլ պաշտոնական տեսակետ ես չեմ լսել։ Բռնությունը չի վերացել Հայաստանի Հանրապետությունից և վերջին առնվազն մի քանի տարիների ընթացքում մենք ավելի աննախադեպ դեպքեր ենք ունենում, հետևաբար ասել, որ մենք վերացրել ենք ինչ-որ ռեժիմներ, դա ճշմարտությանը չի համապատասխանում, որովհետև նորից եմ կրկնվում եմ, բայց մենք ունենք տոտալ անպատժելիություն ոստիկանության բռնության, տոտալ անպատժելիություն, և նորից եմ կրկնում, որ իրավապահ համակարգը ունակ չի ցավալիորեն արձագանքելու այս բռնություններին արդյունավետորեն, լավ, և անկախության խնդիր ունի իրավապահ համակարգը տարբեր պատճառներով և արդյունավետ ճանասիրության, լավ, ցանկության, բայց չի իրականացվում բարեփոխումներ, որովհետև համաձայնեմ, չկա քաղաքական կամք։ Դրա մնում այդ ռազմավարությունները, ունենք ոստիկանության բարեփոխումների այս հարցը շատ են քննարկել հարգելի Լիլիթ, չկա քաղաքական կամք բարեփոխելու, որովհետև արդեն ասացինք, ոստիկանությունը, հատկապես ոստիկանությունը եւ իրավապահ համակարգը, քրեական արդարադատության գործիքակազմը օգտագործվում է ի նպաստ իշխանության։ Դա եղել է եւ միջև այս իշխանությունը եւ այս իշխանության օրոք։ Մենք դա ուղղակի ակնհայտորեն տեսնում ենք, ինչպես արդեն նաեւ այստեղ քննարկվեց։ Այսինքն, քանի դեռ չլինի քաղաքական կամք իրապես վերացնելու այս անպատժելիությունը եւ օրինական դաշտ վերելու եւ իրավունքի գերակայություն հաստատելու Հայաստանի Հանրապետությունում, մենք չենք ունենալու ոչ մի առաջընթաց այս համատեքստում, ոչ ժողովրդավարության, ոչ մարդու իրավունքների։ Անձը պետության վերահսկողության ներքո բռնությանը ենթարկվում, չգիտեմ, եւ այստեղ ուղիղ պետությունը պիտի մեզ ապացուցի եւ պետությունը պիտի այդ չհավատացողներին ես էլ եմ ուզում մի բան լրացնել, պետությունը պիտի մեզ ապացուցի, որ անձը բռնության չի ենթարկվել։ Հասկանու՞մ եք, այսինքն ոչ թե դժողը պետք է ապացուցի, փաստաբանները պիտի ապացուցեն, կամ քաղաքացիական հասարակությունը պիտի ապացուցի, այլ պետությունը պիտի ապացուցի, որ իր վերահսկողության ներքո անձի մազը, այսպես ասած, չի ծրվել, լավ, անձը որևէ վնաս չի կրել, բայց մենք ունենք հակառակը, այսինքն մենք պիտի բողոքենք, մենք պիտի խնդրենք, լավ, որ քրեական վարույթ հարուցվի եւ քնություն իրականացվի։ Սա է, որ իրավունքի պաշտպանության մեխանիզմների խնդիր մենք ունենք շատ լուրջ, և նորից ես խորը մտահոգություն ունեմ, որ մեր իրավապահ համակարգը անունակ է այս պահի դրությամբ, առնվազն հատկապես իր անկախության համատեքստում նմանատիպ հանցագործություններին լրջորեն արձագանքել արդյունավետորեն։ Այն ոստիկանությունն է, ոստիկանության պաշտոնատար անձն է խոսում նրա մասին, որ ինքը չի պատկերացնում, ոնց այս բան կարող է եղածը լինի, որ ոստիկանությունը Նարեկ Սամսոնյանին 7-8 հոգով պարկացրել էին գետնին, ոտնը դրել էին գլխին, կարծես թե մի աժդահա, ասենք, բաներ ու ինքն էլ ըմբոստանում էր, այդ էլ տեսախցիկների առաջ է եղել, էլի, այսինքն դա առնվազն մենք տեսել ենք, ու առնվազն են կանխավարկածը կա, որ եթե տեսախցիկ չլինի, ինչ կարելի անել մարդու հետ, էլի։ Ես հետևյալն եմ ուզում արձանագրենք, որ այդ նույն պետական մարմինների ու իդեմս իրավապահ մարմինների վստահությունը հենց գալիս է նրանց կողմից ձեռնարկվող միջոցառումների և պատշաճ քննությունն ապահովելու։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր նման դեպքով, երբ որ իրավապահ մարմինների արձագանքը պատշաճ է լինում և անհապաղ է լինում և քննությամբ
իհարկե ես լրիվ համաձայն եմ Տիկին Մելքոնյանի հետ, որ պետությունն ապարտավոր իր գործի քննությամբ ցույց տալու կոնկրետ այս կամ այն հանգամանքի ապացուցելու դրա բեռը պետության վրա է դրված, ոչ ոքի վրա դրված չի, եւ քրեական վարույթների պատշաճ քննությամբ եւ ժողովրդի մոտ նաեւ իրենց որպես իրավապահ մարմինների վստահության խնդիր ունենք այսօր, եւ կարեւոր է որպեսզի այդ վստահությունը իդեմս նախաձեռնված քրեական վարույթներով պատշաճ քննության ապահովմամբ դրանք իրականացվեն եւ տաստված, որ մեր երկրում նմանատիպ էս բռնության դեպքերին առիթ չունենանք անդրադառնալու։ Չոսեմ, մենք Նիկոլ Փաշինյանից այնքան հայտարարություններ ենք լսել, որոնք որ այսօր բացարձակ իրականության հետ կապ չունեն, այնց որ ես վերապահումներով կվերաբերվեմ իր ավասարակ բոլոր տեսակի հայտարարություններին։ Ինչ վերաբերվում է իրավիճակին, ես համաձայն եմ, քանի դեռ չկա քաղաքական կամ քանի նման նպատակ չկա, քանի դեռ իրանք իրականացնում են զուտ գեղեցիկ փաթեթավորում, այսինքն կարողանում են ներկայացնել, թե բա հենց տեսեք կոռուպցիայով օրինակ ստեղծել են նոր կառույցներ, ոստիկանությունը ահագին ինչ որ բան են փոխել, պլանշետ են տվել, մեքենա են տվել, սիրուն կոշիկ ու շոր են տվել մարդկանց, այդ են հայտնի բան կլուբիկայի պատմությունն է, ելակի պատմությունն է, բանակում ելակին, այդ տրամբանության մեջ քանի գեղեցիկ նաև փաթեթավորումը կա, ըստ էության փոփոխություն չկա, մենք ունենալու ենք պարբերաբար կնկվում այս վիճակը։ Սրա պատասխանատվություն իհարկե գրում են նաև բացի քաղաքական իշխանություններից։ Միջազգային են բոլոր կառույցները, ովքեր որ ֆինանսավորում են այս բարեփոխում կոչված process-ները, բայց բավարարվում են մենակ արտաքին փաթեթավորումով։ Իրանց հերիք ամենակեն, որ գեղեցիկ փաթեթը կազմված է։ Ըստ էության բովանդակային չեն են, չգիտեմ, ուզում են, չեն ուզում, հետևողական են, հետևողական չեն։ Ի վերջո խոսքը իրանց երկրի հարկատուների մասին է, գումարների մասին է։ Եթե գումար եք տալի, եկեք հարգենք ի՞նչ ձեր հարկատուներին։ Եր մեր երկրի քաղաքացիներին մեզ պետք չի ոստիկանություն, դատարան կամ մնացած դատախազություն ունեցած մարմիններ, որոնք արտաքինից շատ ցիրուն բանտիկով ձևավորված են, բայց իրենց էությամբ այնպիսին են, ինչպիսին ավտորիտար երկրներում, դիկտատորական երկրներում։ Մեղավորեն քաղաքասարակության, ես հիմա իհարկե Տիկին Մելքոնյանի մեջ չի համաձայնել, բայց քաղաքասարակության են ներկայացիչները, ովքեր սկզբունքորեն չեն ուզել տեսել այն խնդիրները, որոնք որ կային այդ փաթեթավորումը ապահովելու մասով։ Երբ որ իրանք շատ լավ այդ լավատեսորեն տրամադրված լինելու արդյունքն ու հետևանքը այսօր Վարդանյան, նաև Վարդանյանի դեպքն է։ Իսկ հաջորդ էստեղ ով կլինի դրա զոհը, ոչ մեկ չգիտի։ Այն վերա նորից ասեմ, քաղաքասարակության այն ընկերների, գործընկերների, որոնք որ տենց հավատում էին կամ, չգիտեմ, հետաքրքրված էին կամ, չգիտեմ, այլ նպատակներ ունեին, բայց ամեն դեպքում հետևողականում սկզբունքորեն պաշտպանում էին ու համարում էին հասարակությանն մոլորության մեջ էին պահում, թե բա բարեփոխումներ են անում, այդ թվում նաև ոստիկանության բարեփոխումների մասով։ Եվ իհարկե մեր հասարակությանը իր պատասխանության բաժինը պիտի գնահատի անպայման։ Քանի դեռ հասարակությունը լռում է ու կուլա տալի ամեն անգամ մտածելով, որ դա իր դուրը չի թակելու, դա հերթով թակելա բոլորի դուրը։ Այնպես որ յուրաքանչյուր իր պատասխանության բաժինը ունի, լավ, մեզ էլ վերադրեմ ինչ-որ մի բան, մենք ինչու ենք մեր պատասխանությունը որտեղ է, դե ասում ա, մեր պատասխանությունը երևի ավելի շատ խոսելու մեջ է, ավելի շատ մատնացույց անելու մեջ է, ավելի չզլանալու, չնայած այսքանից շատ ես ինչ լավ չեմ պատկերացնում, եղածից շատ, էլ որտեղ պիտի խոսենք, ու էլ ինչ արդյոք պիտի խոսենք։